Եթերում ապդեյթ լրատվականն է, բարի երեկո։ Եվ այսպես Երևանում մեկնարկել է ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովի 108-րդ Rose-Road սեմինարը Հայաստան ու Հարավային Կովկասը փոփոխվող աշխարհում ամրապնդելով ժողովրդավարությունն ու տարածաշրջանային անվտանգությունը խորագրով։ Այն վերջին անգամ մեր երկրում անցկացվել է 10 տարի առաջ։ Ուշադրության կենտրոնում են տարածաշրջանային անվտանգությանը, զինված ուժերի և պաշտպանության, զինվորականների նկատմամբ արդյունավետ խորհրդարանական վերահսկողությանը վերաբերող հարցեր։ Ելույթ են ունեցել ՆԱՏՕ-ի խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Անդրանիկ Քոչարյանը, անվտանգության խորհրդի քարտուղարը, նաև ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Ելույթից հետո լրագրողները հարց են ուղղել Արմեն Գրիգորյանին ԱԱԾ տնօրենի Բաքվից վերադարձի, նաև գերիների մասին։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ասել է, որ ԱԱԾ-ն անհրաժեշտության դեպքում ինֆորմացիա կտրամադրի։ Հարգելի գործընկերներ, մարդ եմ ուզում հանդիպում, հետ աշխատանքային քննարկում ունեմ։ ԱԱԾ պետը վերադարձել է Բաքվից։ Բայց այդ եմ ասում, հասկանալի է, չեմ ուզում խոսել, հանդիպում աշխատանքային հանդիպում ունեմ։ Աշխատանքային երբեք հնարավոր չի ձեզ հետ 2 րոպեով խոսել։ ԱԱԾ տնօրենը վերադարձել է Բաքվից, գերիներին բերել է, ինչ կասեք այս վերադարձի մասին ազգային անվտանգության ծառայությունը կխոսի, եթե անհրաժեշտություն լինի։ Շնորհակալություն հայտնի գերիների հանդիպել է կամ ինչ նորություն կա, դուք հաստատ իմացեք։ Ազգային անվտանգության ծառայությունը անհրաժեշտության դեպքում բոլոր ինֆորմացիան, ամբողջ ինֆորմացիան կտրամադրի։ Շնորհակալություն։ Արդյունավետ է եղել հանդիպումը, ինչպես գնահատել, դուք ինչ եք կարծում վերադարձի հետ կապված ադրբեջանական կողմի հետ, ինչ հարգելի գործընկերներ, պայմանավորվածություններ ձեռք բերվել է, թե ոչ ընդհանուր առմամբ դրական է հանդիպումը համարում։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ նշեմ, որ հանրային կոմունիկացիան կիրականացնի ազգային անվտանգության ծառայությունը։ Իսկ պլաններում կա, որ նաև դուք այցելեք Բաքու, ինչ որ ասեք։ Այդպիսի որևէ քննարկում չկա։ Հայաստանը բարձր է գնահատում ՆԱՏՕ-ի հետ գործակցությունը, այն դիտարկելով ոչ միայն պաշտոնական, այլև համակարգային բարեփոխումների հարթակ, որը նպաստում է մեր երկրի անկախության ամրապնդմանը և ինստիտուցիոնալ դիմակայությանը։ Անդրանիկ Քոչարյանն է հայտարարել Երևանում ընթացող համաժողովի ժամանակ։ Լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահը խոսել է սեմինարի օրակարգի, կարևորության և քննարկվող թեմաների մասին։ Սեմինարի մասնակից ադրբեջանցի Մուրադ Մուրադովն պատասխանել է հարցին, ինչու է նախաստորագրվել խաղաղության պայմանագիրը և ոչ թե ստորագրվել։ Նա ասել է, թե Հայաստանն ունի տարածքային պահանջներ։ Թուրքիայի խորհրդարանի պատգամավոր Ֆաթմա Աքսալն էլ լրագրողների հետ զրույցում նշել է, որ Հայաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման նոր էջ է բացվում։ But Azerbaijan is still concerned with the fact that Ըստ Հայաստանի սահմանադրության Հայաստանը ունի տարածքային պահանջներ, չէ՞, այդ վերաբերյալ դա կարող է միակ բարիերը հանդիսանալ չստորագրելու պատճառով։ Մենք վստահ ենք, որ ժողովուրդները հասարակությունը դեմ է հակամարտությանը եւ պատրաստակամ է սկսել նորմալիզացման հարաբերությունների կարգավորման գործընթացը եւ գոյակցումը Հայաստանի հետ շատ կարևոր է մեզ համար եւ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ հասարակությունները տալիս են դրական ժեստ, որպեսզի ավելի դրական եւ լավատեսական ֆոնի վրա գնա գոյակցումը միմյանց հետ։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ամբողջովին միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են եւ գնահատում են, իսկ ինչ վերաբերում է դրան դելիմիտացիան մի ուղով չէ, որ պետք է անցնի, այլ մասերով է իրականացվում եւ ինչ վերաբերում է օկուպացված տարածքներին, պետք է տեղի ունենա ժամանակի ընթացքում որոշակի անկլավների կամ տարածքների փոփոխություն, որոշ տարածքներից դուրս գա Հայաստանը կամ Ադրբեջանը եւ որոշակի փոփոխություն տեղի ունենա տարածքների։ We are neighbors, so good relations between Azerbaijan, Turkey, Armenia and Թուրքիան, Հայաստանն ու Ադրբեջանը հարևաններ են։ Նոր էջ է բացվում հարաբերությունների կարգավորման ու զարգացման համար։ Մենք քաջալերում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի գործընթացի մեկնարկը։ Բոլորս էլ օգուտ կքաղենք խաղաղությունից, որովհետեւ դա կարեւոր է ոչ միայն մեր երկրների, այլև ամբողջ հարավային Կովկասի համար։ Եթե խաղաղություն հաստատվի այս տարածաշրջանում, այն դրական ազդեցություն կունենա նաեւ աշխարհի այլ հատվածների վրա։ Հայաստանի եւ
Թուրքիայի, ինչպես նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումն ու բարիդրացիական հարաբերությունները շատ կարևոր են երկուստեք։ Հայաստանը հնարավորություն ունի խաղաղություն հաստատելու այդ երկրների հետ, բայց մենք որևէ պայման չենք դրել, որի պարագայում կբացվի սահմանը։ Այս պահին գործընթացը շարունակվում է երկխոսության ձևաչափով եւ հուսով ենք ամեն ինչ կընթանա դրական։ Եկեք սպասենք եւ լինենք լավատես։ Ես չեմ կարող շատ մանրամասներ նշել, բայց եկեք լինենք լավատես ու սպասենք։ Այս հարթակը այնուամենայնիվ կարա շատ մեզ օգտակար լինի տարածաշրջանային խաղաղության մեր նպատակներին հասնելու համար։ Եվ դա իրականություն է, եթե դուք լսեցիք նաև ողջունի խոսքերի մեջ եւ հիմնական ելույթների, բանախոսների եւ նաև վերջին ելույթը հիմնական զեկույցներից մեկի ընթացքում, որ ներկայացրեց ՆԱՏՕ-ի փոխնախագահի տեղակալը, բավականին լուրջ պաշտոն զբաղեցնող անձնավորություն էր Տիկին Սանը եւ նրա խոսքն էլ միտված էր խաղաղության հասնելու համաշխարհային օրակարգին, իսկ Կովկասում խաղաղությունը առաջնահերթ մենք ենք, պետքա կառուցենք այդ խաղաղության մեր պատկերացումները կոնկրետ փաստաթղթերի շրջանակներում, որը արդեն կարող ենք ասել սկսված են Վաշինգտոնում։ Անդրանիկ Քոչարյանը պատասխանել է նաև հարցին, թե որ փուլում են 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքները, արդյոք ժամկետներ խախտվել են։ Քոչարյանն ասել է, որ զեկույցը պատրաստ է, ժամկետ չեն խախտել, այն գաղտնի է տալիս է շատ հարցերի պատասխաններ։ Զեկույցը շատ ավելի ծավալուն է, զեկույցի տակ դրված փաստացի նյութը հսկայական է։ Դրանք բոլորը գաղտնի, խիստ գաղտնի, հուշ գաղտնի, ուրեմն պահանջներով օժտված փաստաթղթեր են, ձայնագրություններ են, որոնք կդրվեն համապատասխան գաղտնի բաժնում եւ ովքեր կունենան այդ հնարավորությունը կծանոթանան։ Զեկույցի եզրակացության ազատումներ աշխատանքից հետևանք ինչպիսի է։ Վերջին հաշվով հետևանքներ հիմա էլ կան։ Ձեզ համար գաղտնի չի, որ քննչական մարմինները հազարավոր գործեր են քննում եւ այնտեղ նաեւ սկսած պաշտպանության բանակի հրամանատարից վերջացրած տարբեր զորքերի պատասխանատուներ քննության եւ նախաքննական մարմնի դեռ տիրույթում են եւ հետևանքները, եթե դուք պատկերացնում եք թե կալանավորումը, թե չգիտեմ պաշտոնազրկումը, ամեն ինչ իր հերթին։ Գլխավորը որ զեկույցը տալիս է շատ հարցերի պատասխան, նա ամբողջացրել է այն ամենը, ինչը հնարավոր էր ամբողջացնել պարլամենտական այս գործիքը ունենալով, որովհետև պարլամենտարիզմն էլ պետք է կայանա, իսկ քննիչ հանձնաժողովների կայացումը նաև շատ կարևոր են։ Ես եթե չեմ սխալվում, Ազգային ժողովի շարք քննիչ հանձնաժողովներ է ստեղծել, բայց զեկույցով ոնց որ թե ամբողջական հանդես է եկել Պաշտպանության եւ Անվտանգության հանձնաժողովը քառօրյայի դեպքում եւ 44 օրյայի դեպքում, որ ես պատրաստվում եմ ներկայացնել։ Ժամկետի խախտում չկա, որտեղ ժամկետը վերաբերվում է փաստերի հավաքագրմանը, 6 ամիս ուշադիր լսեք։ Ինչ որ թերթ ժողովուրդը ձեր ժամկետանց հանձնաժողովը, ինչ անշան ժամկետանց։ Փոխանակ ուրախ լինեն, որ հանձնաժողովը այնուամենայնիվ զեկույց ունի, որովհետև զեկույցն է վերջնական այն փաստաթուղթը, որը արդյունք է։ Իսկ այդ ժամկետները թե ոնց է, ոնց չի, դրանք արդեն օրենքով կարգավորված իրավական լուծումներ պարունակող գործիքներ են, որը մենք այնուամենայնիվ չենք խախտել։ Եվ վերջին հաշվով նաև մեր իրավաբանները շատ դեպքերում ոչ թե ելնում են որակյալ զեկույց ունենալուց, այլ բառացի, տառացի, այ գրված է 6 ամիս, 6 ամիս, 6 ամիս ու վերջ։ Բա զեկույցները պատրաստելու համար 25-րդ կետում գրված է պատրաստում է ներկայացնում ազգային ժողովի նախագահին։ Այն ինչ որ մենք արել ենք, եւ ես կարծում եմ ազգային ժողովի նախագահը կորոշի օրը, ես ենթադրում եմ հոկտեմբերի 27-ից եկող առաջիկա նիստում դա կլինի, բայց երբ էլ նշանակվի օրը, մի բանում վստահ եղեք, զեկույցը պատրաստ է եւ պետքա դրան դա ողջունել։ Շարունակենք 3 փոքր բան, որ փոխվել է Երևանի փոքր կենտրոնում։ Վարչապետը տեսանյութ է հրապարակել գիծ գրառմամբ։ Փոքր, բայց կարևոր հանգամանք։ Տասնյակ տարիներով հակված լինելուց հետո այ պետական պատկերասրահի այս գավիթը 2018 թվականից հետո ազատվեց։ Դժվարությամբ, բայց ազատվեց։ Նույնքան աներևակայել է, որ Աբովյան փողոցի այս մայթը ազատվեց, էլի շատ դժվար, շատ բարդ քաշքշուկների արդյունքում, բայց այնուամենայնիվ ազատվեց եւ հեղափոխությունից հետո միայն դա հնարավոր դարձավ եւ հնարավոր կլինի։ Էս էլ ԱՕՔՍ-ի շենքն է, արդեն պատմությունը հիշում է, որ այլևս կառավարության սեփականությունն է, ապօրինի սեփականաշնորհումից հետո եւ հիմա կառավարության կողմից վարձակալության տրված մասնավորի, որը հիմա ներսում նորոգման աշխատանքներ անում, հույս ունենք առաջիկայում
կտեսնենք այն արդեն բացված եւ իհարկե վարձակալության գումարները կմտնեն պետական բյուջե։ Եվ այսպես 2018 թվականից Հայաստանում համակարգային կոռուպցիան վերացել է եւ մինչեւ այսօր չկա։ Իսկ կոռուպցիոն ինչ-որ դրսևորումներ ցավոք աշխարհի շատ երկրներում կան։ Գնումների համակարգը ինչքան են լավարկում ենք, անընդհատ խնդիրներ են ի հայտ գալիս։ Վարչապետն է հայտարարել ժողովրդավարության հայկական ֆորումին։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նախկին շրջանին, թե ինչի մասին ենք երազել։ Հիշել 2018-ի ոչ բռնի հեղափոխությունը, որից հետո ըստ Փաշինյանի Հայաստանում որևէ ընտրություն չի կեղծվել։ Վարչապետը նաև կարծիք է հայտնել, թե պետք է խոսել ժողովրդավարության մեր ստանդարտի մասին, ինչ է ժողովրդավարությունը, ինչպես ենք մենք պատկերացնում այն։ Իհարկե չի կարող Հայաստանում ժողովրդավարությունը իդեալական լինել, որտեղ մարդիկ ինձնից սկսած մյուսներով շարունակած մտածում ենք Ստալինի ձևակերպած բանաձևով, Ստալինի ներմուծած արտահայտություններով եւ հայացքներով։ Այս առումով ժողովրդավարության ամենակարևոր հատկանիշը ինքնահայեցումն է։ Այնտեղ, որտեղ չկա ինքնահայեցում, չկա ժողովրդավարություն, ասել է Փաշինյանը։ Ես առաջարկում եմ, որ երազանք, ապագա, իդեալ այդ բառերի հետ մենք մեր հարաբերությունները փոխենք, որովհետև ինչի մենք պետք է երազենք ժողովրդավարության մասին, եթե մենք այսօր կարող ենք այդ ժողովրդավարությունը քննարկել, իրան ստեղծել, կառուցել։ Այսինքն մենք անդադ երազում ենք, ինչի մասին ենք երազում։ Հիմա եկեք վերադառնանք նախկին շրջանին, տեսնենք, թե մենք ինչի մասին ենք երազել, թե չերազել։ Գնանք 2018 թվական, նախ 2018 թվականի հեղափոխությունը, որ տեղի ունեցավ ըստ էության առանց որևէ բռնության եւ առանց ցնցումների։ Հիմա 2018 թվականից այս կողմ Հայաստանում որևէ ընտրություն կեղծվել է։ Ես կարծում եմ, որ շատ ամբիցիոզ չի, ինչի, եթե ասեմ ոչ մի ընտրություն չի կեղծվել։ Այսօր Հայաստանում ցանկացած մարդ կարող է տեսակետ արտահայտի, ցանկացած բանի մասին։ Ես կարծում եմ շատ ամբիցիոզ չի լինի իմ հայտարարությունը, եթե ասեմ, որ այո։ Այսօր Հայաստանում կա ինտերնետից օգտվելու որևէ սահմանափակում։ Ես կարծում եմ, որ ամբիցիոզ չի լինի ասածը, եթե ասեմ, որ ոչ։ Հայաստանում մամուլը գործում է ազատորեն, ես կարծում եմ, որ ամբիցիոզ չի լինի իմ հայտարարությունը, որ ասեմ այո, գործում է ազատորեն։ Բայց ընդհանուր առմամբ մենք մեր խոսելով ժողովրդավարության մասին, այսօր արդյոք մեր ժողովրդավարության բոլոր մասնակիցները իրանք ուզում են ժողովրդավարության, իրանց համար արժեք է ժողովրդավարությունը եւ արդյոք այդ ժողովրդավարական հարթակներում գործող բոլոր ուժերն են, որոնց համար ժողովրդավարությունը որևէ արժեք իրենց ներկայացնում է։ Ես կարծում եմ, որ սա մի հարց է, որին մենք պետք է անդրադառնանք։ Հաջորդը, ինչպիսին կարող է լինել ժողովրդավարությունը մի երկրում եւ մի հասարակությունում, որտեղ կան տաբուներ, քննարկելու տաբուներ։ Ինչպիսին կարող է լինել օրինակ ժողովրդավարությունը մի երկրում, որտեղ մարդիկ մենք բոլորս ապրում ենք Ստալինի եւ Բրեժնևի ստեղծած օրինակ հայրենասիրության մոդելներով եւ իրականությունը եւ աշխարհը ընկալելու Ստալինի ստեղծած մոդելով մենք ապրում ենք, մենք ընկալում ենք մեր միջավայրը եւ աշխարհը Ստալինի, Խրուշչովի, Բրեժնևի ստեղծած մոդելներով եւ մենք ասում ենք, բայց կարող է Հայաստանում ժողովրդավարությունը իդեալական չի։ Իհարկե չի կարող Հայաստանում ժողովրդավարությունը իդեալական լինել, որտեղ մարդիկ ինձնից սկսած մարդիկ ասելով, տենց որ միշտ ասում են մարդիկ, ասում են իշխան, ինձնից սկսած մյուսներով շարունակած մենք մտածում ենք Ստալինի ձևակերպած բանաձևերով, Ստալինի ներմուծած արտահայտություններով եւ հայացքներով։ Եվ այս առումով ժողովրդավարության ամենակարևոր հատկանիշը ինքնահայեցումն է։ Այնտեղ որտեղ չկա ինքնահայեցում, այնտեղ չկա ժողովրդավարություն։ Այն փաստը, որ իշխանությունը հայտարարել է, ասել է, ես գործ չունեմ դատական համակարգի հետ, Հայաստանում եւ Հայաստանի տարածքից դուրս բազմաթիվ ձեռքեր շփվել են, ասել են, այս ինչ լավ է, իշխանությունը գործ չունի դատական համակարգի հետ, հիմա մենք գործ ունենանք դատական համակարգի հետ։ Եվ ես ասում եմ, այո, բազմաթիվ որոշումներ թելադրվել են կոնկրետ շրջանակների կողմից, այդ թվում Հայաստանից դուրս գտնվող։
հատուկ եւ դա այդ մեր պատկերացրած հիբրիդային պայքարի մեթոդներից մեկն է եւ ռեֆորմը, որը մենք պետք է անենք, դա նոր սահմանադրության ընդունումն է, որը ի դեպ նաեւ օրգանական կապ պետք է ստեղծի ժողովրդի եւ իրավակարգի միջեւ։ Ես դատական համակարգն եմ ասում, բայց տեսեք, այսօրվա սահմանադրությունը 95 թվականից սկսած ոչ մի սահմանադրական հանրաքվեում ժողովրդի 50+1%-ը չի գնացել եւ սահմանադրության օգտին չի քվեարկել։ Մարդիկ, որ Հայաստանը ներքաշել են պատերազմի մեջ իրանց քաղաքական գործունեության առաջին օրին, ներքաշել են քիչ կեսե փախել են գնացել իրանց տան նստել, այսօր մեզ մեղադրում են, ասում են Հայաստանը ներքաշել էր պատերազմի մեջ, 18 թվին Հայաստանը պատերազմի մեջ չի եղել ժողովուրդ։ Այսինքն պատերազմի մեջ չի եղել 18 թվին, 19 թվին պատերազմի մեջ չի եղել, 17 թվին պատերազմի մեջ չի եղել, 16 թվին չի եղել, 15-ին չի եղել, 14-ին, 13-ին, 12-ին, 11-ին, 10-ին, 9-ին, 8-ին, 7-ին, 6-ին, 5-ին, 4-ին, 3-ին, 2-ին, 1-ին եւ այլն չի եղել պատերազմի մեջ։ Բայց ոնց եղավ, որ Նիկոլը կամ Նիկոլ Փաշինյանը Հայաստանին ներքաշեց պատերազմի մեջ։ Ոնց եղավ դա, ով կարա դա մի հատ մեկը կարա բացատրի։ Եվ մենք այս բաների մասին չենք խոսում։ Ես համաձայն չեմ, որ մենք լինենք կիսաժողովրդավար։ Եվ սահմանադրությունը, այո, սահմանադրությունը պետք է հայեցակարգային փոփոխություն եւ ոչ թե տեքստային փոփոխություն նշանակի։ Նույն վեթինգը չի եղել, լավ է որ չի եղել, որովհետեւ մենք ընդհանրապես շանսը կկորցնեինք ամեն ինչի։ Որովհետև մենք պարտավոր ենք խնդիրներին նայել խորությամբ։ Ես էլի մեր գործընկերներին ազնիվ ասում եմ, ես չգիտեմ, գուցե իրենք նեղանում են դրանից։ Ես ասում եմ, մեր դատաիրավական համակարգի խնդիրը ոչ թե սահմանադրության կամ մտածողության մեջ է, մեր իրավական մտածողության մեջ է։ Մեր իրավական մտածողության մեջ է։ Ու այդ իրավական մտածողությունը կոնկրետ տեղ ունի։ Այդ իրավական մտածողությունը ձևավորված է Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում։ Շարունակենք Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի վերջին դատական նիստներ։ Սրբազանն ամփոփիչ խոսք է հղել, վաղը հրապարակվելու է վճիռը։ Հիշեցնեմ, Աջապահյանը մեղադրվում է իշխանությունը զավթելու հրապարակային կոչեր հնչեցնելու համար։ Մեղավոր ճանաչվելու դեպքում նրան սպառնում է տուգանքից մինչև 5 տարվա ազատազրկում։ Աջապահյանը չի ընդունում մեղադրանքը։ Դուք ինձ հանցագործ եք համարում, եւ ես իրավունք չունեմ ձեզ համարժեք պատասխան տալ։ Ինչու՞։ Շարքուշները ձերձերը, պետք է ձերձերը, իմ միայն խոսքն է։ Դուք ինձ հանցագործ եք ներկայացնում, եւ ես իրավունք չունեմ ասելու, որ հանցագործը դուք եք։ Շատ լավ իրավունք ունեմ, եւ ոչ թե չի կարող սահմանափակել իրավունք։ Բայց ես դրան չէի գնալ, ես ուրիշ բան էի ասել։ Եվ մեղադրող կողմի եթերում հնչող երկու հարցադրումների եմ ուզում անդրադառնալ, որոնք եստեղ չեն հնչի, չասեմ, որ եստեղ ոչ մեկուսից բան չենք ասել։ Դա դրանից դուրս եք կյանքում, մենակ դա դրան չի կյանքում։ Ուրեմն երկու հարցադրումներ չկա։ Ինչու սրբազանը ներողություն չի հայցում։ Եվ երկրորդ հարցը ասում են դրսում։ Մենք դրսում կզբաղվենք։ Ձեր մասին չի, մեղադրող կողմը մենակ երկուսը չէ։ Ոչ, սեր եք մենակ երկուսը։ Դրական կա դատախազ, գլխավոր դատախազը կա, պետչական գրուպի ղեկավարը կա, պատկանավորները կա, որոնք հետ չեն տալիս իրանց ելույթներ ունենալու։ Ինչու սրբազանը ներողություն չի տալիս։ Առաջին հարց, եւ երկրորդ ինչու չի ներում։ Ինչու ներողամիտ չէ։ Որովհետեւ ես երկու հարցերին եմ ուզում Ինչու ներում չեմ հայցում, չեմ արել որ ներում հայցում, և ում իսկ ներում ես։ Ես չեմ ներում, որովհետև գիտեք թե ինչ եք արել, ճանաչում եք ես, դու գիտեք որ ես ամներ եմ, դու գիտեք որ ես վաստանում եմ, դու գիտեք որ ես ես հանրապետության քաղաքացին եմ և միայն ես հանրապետության քաղաքացին եմ, այլ հետաքրքրություններ չունեմ։ Այս գերին դրոշի արդեն որերով տարկավն ասում, ծառայած, ամնացոր ծառայած մարդ են, և հագարակ դրան իմանալով, դրան դուք ինձ ուզում եք հանցագործ ներկայացնել, համառորեն։
Հակակոռուպցիոն դատարանում շարունակվել է Գյումրիի քաղաքապետի գործով նիստը։ Դատարանի բակում Վարդան Ղուկասյանը գործը պատվեր է որակել, նշել, որ սպասում է, երբ պետք է իր խոսքով տիկնիկային ավարտվի։ Խոսել է գործի, նաև ընտրությունների մասին, նշել, որ նախկինների ու ներկաների հետ երբեք ճանապարհ չի գնա։ Պատկերացրեք, դատարանը գույք է հող է օտարել, մեղադրանք առաջադրում են Գյումրու քաղաքապ իմ վրա, մենք էլ հələ դադի ենք տվել, որ չենք հասցեավորել, թե դատարանը ինչի համար է օտարել այդ գույքը, հողը, քաղաքապետարանը պետք է աներ, դատարանը մեզ ստիպել է, որ ասենք մենք ուրեմն հասցեավորենք։ Դրա համար քաղաքապետին մեղադրանք են առաջադրել։ Ուրեմն ինձ մեղադրանք են առաջադրել այս վերջի Սամվել Բալասանյանի կատարած գործերու համար։ Դրանից առաջ Միքայել Վարդանյանի գործերի համար խայտարը։ Ես չգիտեմ ուղղակի ծիծաղենք, թե ինչ ասես կարելի անել էլի այսքան բանով։ Ամբողջ երկիրը բարեկեցիկ կյանքով դատարաններում է, ամբողջ երկրի քաշող ուժի 90%-ը դատարաններում է։ Բարեկեցիկ կյանք է, կեցեք կյանքը։ Մարդիկ կախվում են, մարդիկ ինքնասպանություն են գործում, երկիրը դադարվում է, բարեկեցիկ կյանք է։ Մի աշխատատեղ, մի գործարան չեն ստեղծում, վարելահողերը չի վարվում, աշխատատեղեր չի ստեղծվում։ Ես գիտեմ էլ 3 ատոմակայանը ինչի համար են բերել, հավանական է դրսի ամերիկանո, ռուս իրար հետ կռվում է, հավանական է հիմա սրանք էլ ուզում են ատոմակայանը բանանել, իրանք իրանց խաղերն են անում, հիմա մեզ էլ գցել են կրակը։ Ուղղակի մի բան եմ ասում, թողեք ապրենք, եթե չեք կարող ապրեցնել, թողեք մարդիկ կան ապրեցնեն, ապրեցնող մարդիկ կան, որ կարող են ապրել ու ապրեցնել։ Թողեք այդպիսի մարդիկ կան, եթե դուք չեք կարող, այդքան բան։ Ինչ պետք է մի քիչ համբերել, ես կասեմ, ես առանձին կգնամ, թե չեմ գնա, թե ինչ որ որևիցե մեկին կպաշտպանեմ։ Հիմա պատրաստ չեմ պատասխանելու, բայց որ անպայման ազգային է լինելու, ազգի շահերը պաշտպանելու եմ ու բոլորը դա տեսնելու են։ Նախ Մերձավանի ողբերգական դեպքերի հետքերով գիշերը դիմակավորված անձը կրակահերթ է արձակել Մերձավան բնակավայրի Երևանյան խճուղում, զոհվել են Փարաքարի համայնքապետ 42-ամյա Վոլոդիա Գրիգորյանը, քրեական ոստիկանության աշխատակից 59-ամյա Կարեն Աբրահամյանը, վիրավորվել 41-ամյա Արծրուն Գալստյանը, որի վիճակը ծայրահեղձան է։ Դեպքը տեղի ունեցել Վոլոդիա Գրիգորյանի տան դիմաց սպանության վայրում տեսախցիկներ կան, որոնք առգրավել են։ Մանրամասները հայտնել ներքին գործերի նախարարության խոսնակը, Քննչական կոմիտեն նախաձեռնել է վարույթ, ըստ ներքին գործերի նախարարության խոսնակի քննարկվում են սպանության բոլոր վարկածները, այդ թվում վենդետան։ Ավելի ուշ մանրամասներ է ներկայացրել քննիչը։ Այս տարվա փետրվարին նույնպես Մերձավանում սպանություն էր եղել, համայնքի նախկին ղեկավարի նախկին թիմակիցները մարդ էին ծեծել, ապա հնչել էին կրակոցներ, ինչի հետևանքով մեկը զոհվել էր։ Մեղադրյալի աթոռին էին նաև Վոլոդիա Գրիգորյանի եղբայրն ու շրջապատի անդամները։ Արդյոք սպանությունը կապ ունի ամիսներ առաջ տեղի ունեցածի հետ, կպարզվի քննությամբ։ Գրիգորյանն ամուսնացած էր, ուներ 4 երեխա, սպանության պահին տանը ոչ ոք չի եղել, այդ տանը չեն ապրել։ Վոլոդիա Գրիգորյանը Փարաքար խոշորացված համայնքի ղեկավար էր ընտրվել մարտի 30-ին պարտության մատնելով ՔՊԱ-ական թեկնածուին։ Դիմակավորված անձը դեռ չի հայտնաբերվել, այդ ուղղությամբ իրականացվում են անհրաժեշտ ու հնարավոր բոլոր քննչական եւ ապացուցողական գործողությունները, նաեւ ոստիկանության հետ համատեղ օպերատիվ հետախուզական լայնածավալ գործողություններ, նաեւ կնշեմ, որ կոմիտեի նախագահի հանձնարարությամբ հիշյալ վարույթը վաղաշաբաթի քննչական բաժնից նախաքննությունը շարունակելու համար տեղափոխվել է հատկապես կարևոր գործերի քննության վարչություն։ Պարոն Գրիգորյանն գտնվել են իր տան բակում եւ տեղի ունեցել դեպքը, այլ մանրամասներ այս պահին նրա վերաբերյալ չեն կարող ներկայացնել։ Տեսախցիկները բոլորը, այդ թվում մնացած հետքերն ու իրեն առարկաները, որոնք նշանակություն ունեն վարույթի համար, կատարված դեպքի վայրի զննության ժամանակ ֆիքսվել եւ արձանագրվել ու վերցվել են եւ նրանց ուղղությամբ վերցվել են տեսանկարահանող սարքերի տեսաձայնագրությունները, նաև մնացած հետքերն ու առարկաները, ինչպես նշեցի, եւ այդ ուղղությամբ իրականացվում են ապացուցողական մանրամասներ, շատ չեմ կարող ձեզ ներկայացնել, հաշվի առնելով նախաքննության գաղտնիությունը եւ նախաքննության շահեր ու դրանց չվնասելու։ Նախնական վարկած կա, պարոն Հովհաննիսյան, ի վերջո այս դեպքը կապվում է Մերձավանում ամիսներ առաջ տեղի ունեցած սպանության դեպքի հետ։ Ուրեմն քրեական վարույթով առաջադրվել են մի շարք վարկածներ, այդ թվում նաև ձեր կողմից մատնանշված վարկածը, բոլոր վարկածների ուղղությամբ իրականացվում է քննություն, դրանք հերքելու կամ հաստատելու նպատակով եւ վարույթն իրականացնող մարմնի կողմից ոչ միայն այդ հանգամանք, այդ վարկածը, այլ նաև մնացած բոլոր վարկածները քննության առարկա դարձվում են եւ այդ ուղղությամբ անհրաժեշտ գործողությունները կատարվում։ Առանձնապես ծանր հանցագործության բացահայտմամբ ենք զբաղվում։ Խնդրում եմ, ազատեք այս հատվածը, մի խոչընդոտեք։ Հիմա շները ստեղ գործողություն են անելու։ Բացառման որևէ մեկի հետ որևէ
կոնֆլիկտ, որևէ խնդիր մի քանի օր առաջ։ Անձնական թշնամիներ չունի, որովհետեւ չկար, որովհետեւ նույնիսկ ամբողջ օրը բնակիչների հետ ցանկացած խնդրով լուծելով ավականունիստերին էլ նաև ցածի հետ էլ նորմալ մտնոլորտում այդ ամեն ինչը տեղի ունենում եւ ինքն էլ որովհետեւ մտահոգություն, որովհետեւ խնդիր չէր տեսնում, որովհետեւ միշտ քննարկում էինք եւ այսօրվա խնդիրները եւ նաեւ երկարաժամկետ եւ համայնքի եւ նաեւ ընդհանուր երկրի հետ կապված մեծ հայրենասեր համայնքին նվիրված մեզ համար մեծ ողբերգություն է սա։ Ինչ վարկածներ ունեք դուք կուսակցությունը կամ չեմ կարող ասել իրավապահները հուսով եմ բացահայտեն, որովհետև անկախ ամեն ինչից Վալոձա Գրիգորյանի հանրային կարգավիճակը մարդիկ են սպանվել ապօրինի զենքով Հայաստանում եւ դա իհարկե իրավապահների բացն է, որ Հայաստանում նման դեպքեր են տեղի ունենում, չկան կանխարգելիչ միջոցառումներ։ Զգացողությունը այն է, որ սա ահաբեկչական գործողություն է, ոչ թե պարզապես սպանություն։ Այն ձևով, որ նա տեղի է ունեցել, այսինքն դիմակավորված անձիկ, ինքնաձիգերով զինված, կազմակերպված, պատրաստված, հաստատ տեղեկացված, թե ինչ են նրանք անում, սառնասիրտ դաժանությամբ, այսպես ասած, վերահսկող կրակոցով, որով սպանվել է Վալոձա Գրիգորյանը, ակնհայտ է, որ սա կազմակերպված գործողություն է, որը հետևը ունի շատ լուրջ հովանավորներ, համոզված են, որոնք իրանց անպատժելիության մեջ են համոզված, թեև կարծում եմ, որ ոչ մեկ էլ անպատժելի չի լինելու եւ այս հանցագործությունը կբացահայտվի վաղ թե ուշ եւ կբացահայտվեն եւ նրանց հովանավորները եւ հովանավորների հովանավորները, թե ովքեր են այս ամեն ինչը դրդել։ Վարչապետն է խստորեն դատապարտել տեղի ունեցած լկտի զինված հարձակումը, որի հետևանքով սպանվել է համայնքի ղեկավարն ու նրա ընկերը։ Նիկոլ Փաշինյանը ցավակցել է սպանվածների հարազատներին եւ Փարաքարի սիրելի ժողովրդին։ Վիրավոր անձին մաղթել շուտապույտ ապաքինում։ Հայաստանի իրավապահները պարտավոր են շուտապույտ բացահայտել հանցագործության մեջ ներգրաված բոլոր անձանց։ Նաեւ մանրամասն վերլուծության պետք է ենթարկվի հարցը, թե կանխարգելիչ ինչպիսի գործողություններ պետք է կատարվեին Փարաքարում բռնությունների շարքը թույլ տալու համար, ովքեր պիտի կատարեին այդ գործողությունները եւ ինչու չեն կատարել։ Այս մասին առավել հանգամանալից դիտեք վերլուծական հատվածում։ Շարունակենք Սանկտ Պետերբուրգում Հայաստանի հյուպատոսության շենքում մահացած են գտել Արցախի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարությունների գծով նախկին ներկայացուցիչ Բորիս Ավագյանին։ Նրան անգիտակից են հայտնաբերել զուգարանում ավելի ուշ բժիշկներն արձանագրել են մահը։ Ըստ տեղեկությունների նա ինքնասպանություն է գործել։ Ավագյանը հայտնել էր, որ մի քանի անգամ Ռուսաստանի ուժայիններն իրեն ձերբակալել են, փաստաթղթեր ստուգել, տարել ոստիկանական բաժիններ, նա խնդրել է իրեն արտահանձնել Հայաստանին։ Ավագյանը մեղադրվում էր մաքսային վճարումներից խուսափելու համար։ Նրա նկատմամբ հետախուզում էր հայտարարվել սահմանի անօրինական հատման եւ փողերի լվացման համար։ Կեսգիշերին Բորիս Ավագյանն ուղերձ էր հղել։ Իմ նկատմամբ քրեական հետապնդում է հարուցված Հայաստանի Հանրապետությունում եւ հետախուզում է հայտարարված փետրվարի 22 թվականի փետրվար ամսից։ Ես ինքս կամավոր ներկայացել եմ հյուպատոսություն, խնդրելով, որ ձևակերպեն, որ ես կամավոր եմ ներկայացել եւ խնդրում եմ, որ Հայաստանի իրավապահ մարմինները իմ էքստրադիցիան կատարեն, քանի որ ես կամավոր ներկայացել եմ, չեմ խուսափում էքստրադիցիայից եւ ուզում եմ օրենքի սահմաններում, որ Հայաստանի Հանրապետությունը իրականացնի քրեական հետապնդումը եւ ես կարողանամ պաշտպանվել օրենքով սահմանված եւ սահմանադրության սահմանված կարգով։ Այսօրվա դրությամբ իրավապահ մարմինները չեն կարողանում պատասխանել, թե ինչ պատճառներով ՀՀ քաղաքացում չեն կարողանում ձևակերպել էքստրադիցիայի պահը եւ այն փաստն է, որ ցանկանում եմ, որ ՌԴ-ի իրավապահ մարմիններին ինձ հանձնեն, որ չիրականանա իմ էքստրադիցիան։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պահանջում եմ, որ գլխավոր դատախազը կայացնի որոշում եւ ուղարկի ոստիկանության աշխատակիցներին Հայաստանի Հանրապետության իմ էքստրադիցիայի կատարման համար։
Շարունակենք առաջին նախագահն է արձագանքել վարչապետի հայտարարություններին ու բանավեճի հրավերին։ Լևոն Տեր-Պետրոսյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ 100 անգամ Նիկոլ Փաշինյանին ասել է հրապարակել Ղարաբաղի վերաբերյալ ձեռքի տակ եղած բոլոր փաստաթղթերը, չի հրապարակում։ Հարցին, եթե հրապարակի կգնա արդյոք բանավեճի, Տեր-Պետրոսյանը պատասխանել է. եթե հրապարակի վեճը վերջացած կլինի, որովհետև ամեն ինչ ասված է այնտեղ։ Լևոն Տեր-Պետրոսյանը նաև հերքել է պնդումները, թե սա Ղարաբաղյան իր քաղաքականությունն է։ Իմ քաղաքականությունը բացարձակապես ոչ մի կապ չունի իր քաղաքականության հետ, հայտարարել է առաջին նախագահը։ Լևոն Զուրաբյանին արտոնում եք Նիկոլ Փաշինյանի հետ բանավեճ։ Ում հետել բան թող բանավեճ է, չէ՞ հանգարում գնալ նրա հետ բանավեճի եւ ասել ճշմարիտ։ Բայց նա դες հետ է ուզում բանավեճը։ Դուք ինչ չեք ուզում բանավեճ։ Հրապարակի բոլոր փաստաթղթերը, խնդրեմ։ Ղարաբաղի վերաբերյալ բոլոր փաստաթղթերը իր ձեռքի տակ են։ Դա նախապայմանն է։ 100 անգամ ասել եմ, չեք բայց ինչ եք ասում։ Այսինքն ուժի մեջ է մտնում դա։ Չի հրապարակում, թող հրապարակի։ Հրապարակի արդեն վեճը վերջացած կլինի, որովհետև ամեն ինչ ասված է այնտեղ։ Դուք գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը այդպեսին կլինի, որ կա իշխանության, թե հետո բացահայտեցիք իշխանության գալուց ասում են հոգեզաբակներ, դուք եք նրանց տնել աջակցել։ Ուրիշներն են ասում, ես ասել եմ իմ հոգեզաբակները։ Բայց ձեր կողքն էր կանգնած 2008-ի մարտին։ Իմ կողքն այնքան մարդեր կանգնած։ Պարոն Տեր-Պետրոսյան, Եթե իմանեք այսպես է լինելու, դուք չեք դա ձեր կողքն։ Հրաշալի է, չէ, այն ժամանակ շատ լավ էլ աշխատեցին իրեն։ Շատ լավ, բոլորը։ Նիկոլն է։ Բայց պատմություններ կարծեմ դուք դեմ չեք տեղափոխությանը, իրեն աջակցում եք, համենայն դեպս չեք քննադատում։ Ինչպես 18 թվականի իրադարձություն։ Հեղեղը ինչպես գնահատես։ Դա մի այնպես ֆոտորիկ էր, մարդը հաջողեց։ Մարդը հաջողեց։ Ցույց տար որ գնահատեիք։ Մարդը հաջողեց, ասում եմ, հաջողության բան պիտի գնահատես։ Մարդը ինչ նպատակ դրել էր, հասավ։ Լավ էր որ ազատվեց նախնիներից։ Լավ վատ չեմ ասում։ Ինքը հասավ իր նպատակին։ Իրենք ասում են, որ ձեր թեզերն է կրկնում, դուք էլ եք ասում, որ պետք է Արցախի մասով գնալ այդ փաթեթային լուսման կամ փուլային լուսման։ Այդ թեզերը ինքը կործանեց Ստեփանակերտում հայտարարելով Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ու պատերազմից։ Չեք լսում ինձ, չեք լսում։ Ասում այդ թեզերը կործանեց ինքը։ Բայց նա հակադիր քննադատությունն է, պարոն Տեր-Պետրոսյան, հնչեց։ Ձեր խաղաղության օրակարգը, որի մասին ասում են, երի կրկնում է ձեզ։ Դա էլ է կործանել։ Չհասկացա։ Խաղաղության օրակարգը։ Ինչ որ ժամանակ։ Ձեր խաղաղության ասում են, ձեր խաղաղության օրակարգի թեզերով է առաջ գնում Նիկոլ Փաշինյանը։ Դա եւս կործանել։ Դա կերտ բան է, այս համեմատությունը, ոչ մի կապ չունի։ Իմ Ղարաբաղյան քաղաքականությունը իր քաղաքականությունն է։ Բացարձակապես ոչ մի կապ չունի։ Միքայել arczepiskopos Աջապահյանը մեղավոր ճանաչվեց։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանը հրապարակել է գործով վերդիկտը։ Խափանման միջոցը մնացել է անփոփոխ կալանք որոշակի սահմանափակումներով։ Գործով լրացուցիչ դատական նիստ է նշանակվել, այն կանցկացվի սեպտեմբերի 29-ին։ Նիստի ավարտին դատարանի դահլիճում ներկաներն աղոթել են։ Մեղադրական վերդիկտ կայացվեց, այսինքն հաջորդ երկուշաբթի օրը լինելու է լրացուցիչ դատալսումներ, որի ժամանակ քննարկվելու է պատիժ կիրառելու հարցը, այստեղ արդեն մեղադրողը պետք է պատժի տեսակ եւ չափի մասին միջնորդություններ ներկայացնի։ Մենք կրկին կանխատեսում ենք, ինչպես սա էր կանխատեսելի, որ ազատազրկման հետ կապված պատիժ են միջնորդելու, դատանել այնպիսի ազատազրկում է տալու, այնպիսի չափով, որ Միքայել Սրբազանին մինչև ընտրություններ պահի փակի տակ։ Սա պարզից պարզ է, կարծում եմ, ուզում ասեմ, այստեղ պետք չի մարգարետներ, որ կանխատեսեն։ Այսինքն հավանական չեք համարում, որ գոնե ինչ որ մեղմացնող պատիժ կլինի, որը եթե մի բան ասեմ, էլի, եթե մարդը կոչ չի արել ու ասում են դու արել ես քրեորեն արգելված կոչ, կոչը անում են կամ ներկայով կամ ապագայով։ Չես կարող կոչը անցյալով անես։ Իսկ Սրբազանը խոսել է անցյալի մասին։ Պարզ տեսնում եք, դուք ուզում ասեմ ցանկացած մարդ դա կարող է տեսնել։ Անցյալի մասին բան է պատմել, ասում են դու կոչ ես արել։ Հիմա եւ դրա համար ասում են մեղավոր ես դու։ Այս պայմաններում, երբ որ ակնհայտ անմեղ մարդուն մեղավոր են ճանաչում, արգելներս չի կարելի այստեղ սպասել արդարադատություն այս դատավորից։ Մենք իրականում քննարկել ենք արդեն եւ կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար դիմելու եւ քրեական պատասխանատվության իհարկե վերջնական որոշումը դատավճռից հետո կայացնենք եւ այդ գործողությունները կանենք, բայց միանշանակ պնդում եմ, որ
Սա խախտումների ասենց աննախադեպ ծավալ էր։ Սա ապօրինությունների աննախադեպ ծավալ էր եւ դատարանը ակնհայտ առաջինից բայց գիտեր, որ ինքը անելու է այս ամեն ինչը։ Նախորդ անգամ էլ եմ ասել, եթե դատավորը առաջինից պահից այդ աշճանի կաշկանդված ու վախեցած էր, դա միայն մի բանի մասն էր խոսում, որ ինքը հենց այդ կետից սկսած, առաջինից սկսած գիտեր, թե ինչ է անելու հիմա։ Որովհետեւ եթե ինքը որոշել էր, որ արդար է լինելու, կաշկանդվելու ոչինչ չուներ։ Հիմա տեսեք, խնդիրը նրանում է, որ սա ձևականացում էր արդարադատության։ Եթերում update լրատվականն է, բարի երեկո։ Եվ այսպես Փարաքարի համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի եւ Կարեն Աբրահամյանի հոգեհանգիստն է։ Համայնքապետի հոգեհանգիստը մշակույթի եւ երիտասարդության տանն է։ Կենտրոնական փողոցում սև ժապավեն է, հրաժեշտ տալու են եկել հարազատները, ընկերներն ու համայնքի բնակիչները։ Հուղարկավորությունը վաղն է։ Մարդը կար ժամանակահատվածում առանց խոսք տալու, մեկ շաբաթ հետո կատարեց իմ ասածները։ Ես իրան չեմ էլ ընտրել եմ Լյուդվիգին, այո, բայց իրան չճանաչելով, բայց հիմա ես այս պահին խորը ցավ եմ ապրում, որ ասենք այս մարդը գործ էր անում, աշխատանք էր անում, մանկապարտեզներ ծրի սարքել, որ աշխատավարձից կարծեմ իրա հրաժարվել էր, եթե չեմ սխալվում։ Ոնց որ չհավատամ, որ ինքը ասենք դուշման ունենա, այդ եմ ասում, որ դժվար ինքը, ասենք, դուշման ունենալ էլի, չեմ հասկանում, ուղղակի մութ ես էլ մտածում եմ, ոնց կարա սենց լինի։ Ընտիր մարդ տեսակ, ոչ մի թերություն չուներ ինքը, ոչ մի խելոք, խելացի, բանիմաց, կիրթ, պահելու ձևը իրա, եթե մի բան էլ թերանում էր, կատակի էինք տալիս անցնում էր, այնքան լավ մարդ էր, վարքով ասելու բան չի, ընտիր, համեստ, գյուղում ինչքան թերություններ կար, ուղարկում էր վերացնում էին, գյուղապետարանով էր տեսել տենց, տուալետից բռնացրած կներեք, ամեն ինչը նորմալ վիճակի մեջ ա դրել, շատ նրբանկատ, ես հիշում եմ մի դեպք, որ իմ դասարանը ռեմոնտ արած չէր, մրոտ պատերով դասարան էր, զանգեցի, ասեցի, Վալոդյա, իմ դասարանը սենց վիճակում ա, ես տեղ չեմ, ոնց մտնեմ, աշակերտներից ոնց տանեմ, ասեց հոգ մի արեք ընկեր Գևորգյան, մի շաբաթվա ընթացքում ռեմոնտ արեց, իրա ուժերով, այն ժամանակ գյուղապետ չէր։ Պիտի պատժվեն, սա պատվեր էր, ուրիշ ոչ մի բան։ Ում կողմից կարող է պատվել լինել։ Դե, ես ինչ։ Ում ձեռք չէր տալիս այսպիսի համայնքապետը։ Չէ, այստեղ կամ Վալոդիա Գրիգորյանը որպես մարդ։ Այստեղ բոլոր գյուղացիներն էլ հարգում էին։ Կարճ ժամանակում Վալոդյան հասցրեց անել առելի աշխատանք, սիրվել, հարգվել համայնքի բնակիչների կողմից եւ բոլորի համար մեծ կորուստ։ Դեմ խոսքեր չկան։ Ծանրը առաջին հերթին իհարկե։ Սա շատ մեծ ցավ է թե իր այդ մեծ կարևոր ուղին ընդհատելու տեսանկյունից եւ թե անձնական ողբերգություն է, նաեւ շատ կարևոր է, որ այսպիսի դեպքերը պատշաճ գնահատական ստանան ու մեղավորները ենթարկվեն պատասխանատվության, որպեսզի որևէ դեպքում նման իրավիճակներ ապագայում մենք չունենանք։ Ես ցավում եմ եւ ցավակցում եմ նաեւ բոլոր հարազատներին, ընկերներին ու հուսով եմ, որ մենք բոլորս միասին նաեւ ամեն ինչ կանենք, որպեսզի հիշատակը վառ պահենք։ Դաժան սպանությունից մեկ օր անց ոչ ոք չի ձերբակալվել։ Գիշերը լրագրողների հետ զրույցում ոստիկանապետ Արամ Ղազարյանը շատ մանրամասներ չի հայտնել գործին չվնասելու համար, բայց վստահեցրել է, որ ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումները դեպքը բացահայտելու համար։ Ընդհանրապես կարող եմ արգելով ձեզ ներկայացնել, որ ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական մի շարք միջոցառումներ, որի վերաբերյալ բնականաբար չեմ կարող տեղեկատվություն ներկայացնել, գիտեք դեպքի հանրային հնչեղությունը, ամեն ինչ արվում է ոստիկանության կողմից եւ մեր մյուս գործընկերների քննչական մարմինների կողմից, ազգային անվտանգության ծառայության գործընկերների կողմից, որպեսզի րոպե առաջ դեպքը ամբողջովին բացահայտվի։
Հավելյալ ոչի ձերբակալված անձ դեռևս չկա։ Իսկ աշխատանքները ինչպես են հարցակնվել այս գործով։ Հարգելի լրագրող, ինձ թվում է հարգելով նաև ձեզ, բայց ես չեմ կարող հիմա նախաքննական գաղտնիքներ ներկայացնել, ընդհանրապես ձեզ տեղեկացնում եմ, որ ձեռնարկվում են լայնածավալ օպերատիվ հետախուզական մի շարք միջոցառումներ, հավելյալ երբ որ կլինի այնպիսի տեղեկատվություն, որպեսզի լրատվամիջոցների միջոցով մեր հանրությանը տեղեկացնենք, ձեզ անմիջապես կհայտնենք։ Կատարվածը մեկնաբանել է արդարադատության նախարարը Սրփուհի Գալյանը պատասխանել է հարցին, որ դեպքից անցել է 1 օրից ավելի, ինչու ոչ ոք չի ձերբակալվել եւ արդյոք համապատասխան ջանքեր գործադրվում են։ Իհարկե, պետությունը բավարար ջանք պետք է գործադրի, որպեսզի կանխարգելի հանցագործությունները եւ նաեւ մենք մշակում ենք առանձին ռազմավարություն, որը ուղղված է հենց հանցավորության թվերի նվազմանը եւ հանցագործությունների կանխարգելմանը եւ այդ առումով խնդիրը միայն դրված չէ իրավապահ մարմինների կամ ոլորտում քաղաքականություն մշակող մարմնի առջեւ, այլ խնդիրը շատ ընդհանուր է եւ խնդրի լուծման պատասխանատու նաեւ յուրաքանչյուր քաղաքացի է, ինչպես նաեւ շատ լայն սպեկտրի քաղաքացիներն են պատասխանատուները, սկսած մեր երեխաների կրթությունից, չգիտեմ, նախակրթական դպրոցից համապատասխան գիտելիքներ տալուց եւ այլն։ Այսինքն սա երկար եւ անընդհատ process է եւ քաղաքացին կարծում եմ խնդիր չունի իրեն անվտանգ չզգալու, որովհետեւ մինչ այս պահը ամեն դեպքում համատարած հանցագործությունների վերաբերյալ որևէ տվյալ մենք չենք ունեցել, իսկ առանձին դեպքեր եղել են, կան եւ ես քանի որ վարդագույն ակնոցների մասին շատ խոսեցի, չեմ կրում այդ ակնոցները եւ մարդկանց բնույթն ու էությունը հաշվի առնելով կասեմ, որ նաեւ լինելու են։ Այլ թեմաներ վարչապետն աշխատանքային այցով Ռուսաստանում է, Մոսկվայի Վնուկովո օդանավակայանում վարչապետին դիմավորել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալը։ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի համաշխարհային ատոմային շաբաթ խորագրով համաժողովին։ Նյու Յորքում արտգործնախարարը հանդիպել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահի հետ։ Արարատ Միրզոյանն ու Միրյանա Սպոլյարիչ Էգերը քննարկել են հումանիտար հարցեր, մասնավորապես Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների եւ պատանդարված քաղաքացիների ազատ արձակման, նաեւ Ադրբեջանում կոմիտեի գրասենյակի փակման պայմաններում նրանց այցելությունների կազմակերպման խնդիրները։ Զրուցակիցները հույս են հայտնել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնություններով հաստատված խաղաղությունը կնպաստի և հումանիտար հարցերի կարգավորմանը։ Շարունակենք կենսաթոշակառուների հետ վճարի քեշբեքի ծրագիրը կրկին երկարաձգվում է։ 2025 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսների վճարումներն իրականացնելու համար առաջարկվում է անկանխիկ վճարից կենսաթոշակառուներին և նպաստառուներին հետ վճար տրամադրելու միջոցառման համար տրամադրել ևս 3 միլիարդ 219 միլիոն դրամ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն է ներկայացրել նախագիծը կառավարության նիստում, ընդգծել, որ հետ վճար տրամադրելու համար 2025-ի պետբյուջեով ի սկզբանե նախատեսված է եղել 12 միլիարդ 132 միլիոն դրամ, ապա տենդենսները հաշվի առնելով տարեկան ընդհանուր կանխատեսումը կլինի 16 միլիարդ 371 միլիոն դրամ։ Նախարարը նաև տեղեկացրել է, որ այս պահին կարգավորումների համաձայն հետվճարով վերադարձվում է գործարքների 12%-ը, բայց ոչ ավելին, քան 6000 դրամը, եւ որ հետվճարը վճարվում է յուրաքանչյուր ամիս մինչև տվյալ ամսվա 25-ը։ Ներկայացված նախագծով առաջարկվում է անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին հետվճար տրամադրելու միջոցառման շարունակականությունը ապահովելու համար պետական բյուջեով նախատեսված աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը հատկացված ֆինանսական միջոցների հաշվին հատկացնել 3 միլիարդ 219 միլիոն դրամ 2025 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսների վճարումներն իրականացնելու համար։ Հետվճար տրամադրելու համար 2025 թվականի պետական բյուջեով նախատեսվել է ի սկզբանե 12 միլիարդ 432 միլիոն դրամ, հետո ճշտվել է 13 միլիարդ 152 միլիոն դրամ, սակայն տենդենսները հաշվի առնելով, այսօրվա որոշումն ավելացնելով տարեկան ընդհանուր կանխատեսումը մոտավորապես կլինի 16 միլիարդ 371 միլիոն դրամ։
Շահառուների թիվը նույնպես կանխատեսվածից ավելին է, արդեն մոտ ունենք 350,000 շահառու, ովքեր օգտվում են այս ծրագրից եւ ունենք ամսական մոտավորապես 2-3% աճ։ Նախագծով արդեն ներկայացրեցի, որ առաջարկում ենք այլ տողից վերաբաշխում իրականացնել, ուզում եմ հիշեցնել, որ այս պահի կարգավորումներով մենք հետվճարով վերադարձնում ենք գործարքների 12%-ի չափով, բայց ոչ ավելի քան 6000 դրամը, եւ հետվճարը վճարվում է յուրաքանչյուր ամիս մինչեւ տվյալ ամսվա 25-ը, խնդրում եմ հաստատել։ Եվ այսպես քիչ առաջ հայտնի դարձավ, որ Փարաքարի համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի սպանության գործով ձերբակալված կա։ Այս պահին Նարեկ Օհանյանին պատկանող կիսակառույց տան տարածքում իրականացվում է խուզարկություն։ Լուրը հաստատել է քրեական ոստիկանության պետ Վարդան Վարդանյանը։ Նարեկ Օհանյանը նախկին համայնքապետ ՔՊԱ-կան Մհեր Ախտոյանի հորաքրոջ որդին է եւ այս տարվա փետրվարին Մերձավանում սպանված Գրիգոր Օհանյանի եղբայրը։ Կեսօրին Փարաքարի մշակույթի եւ երիտասարդության տանը վերջին հրաժեշտն են տվել սպանված համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանին։ Նախորդին նույն վայրում տեղի էր ունեցել նրա հոգեհանգստի արարողությունը, որին մասնակցել են բազմաթիվ քաղաքական գործիչներ։ Սպանված Կարեն Աբրահամյանի հուղարկավորությունը նույնպես այսօր էր։ Հիշեցնեմ, դեպքը տեղի ունեցել Գրիգորյանի հենց տան դիմաց կրակոցների հետևանքով եւս մեկ անձ վիրավորվել է, Արծրուն Գալստյանը, որն այսօր գիտակցության է եկել։ Մերձավանում կատարված իր միջադեպի հետ կապված է, այս պահին կա ձերբակալված անձ, պաշտոնապես առաջիկայում հանդես կգանք հայտարարությամբ ավելի մանրամասն դեպքի մասին։ Ըստ էության բացի արդեն ձերբակալվածը կա, բազմաթիվ օպերատիվ հետախուզական քննչական միջոցառումներ են իրականացրել, ընդհանուր դեպքը կապված է միջազգային հարաբերությունների հետ եւ փետրվարյան դեպքերի շարունակությունն է ըստ էության։ Շարունակենք, Կրեմլում տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահի հանդիպումը։ Նախագահ Պուտինը ողջունել է վարչապետին եւ ներկաներին շնորհակալություն հայտնել հրավերն ընդունելու եւ միջոցառմանը մասնակցելու համար, խոսել երկկողմ հարաբերություններից ու տարբեր ոլորտներում գործակցությունից։ Վարչապետն էլ շնորհակալություն է հայտնել համաշխարհային ատոմային շաբաթ միջազգային ֆորումին հրավիրվելու համար, խոսել ատոմային էներգիայի կարեւորության եւ Ռոսատոմ կորպորացիայի հետ սերտ գործակցության մասին։ Հիշեցնեմ, վարչապետը Մոսկվայում մասնակցել է համաշխարհային ատոմային շաբաթ խորագրով համաժողովին։ Հայաստանում երկար ժամանակ գործում է ատոմային էլեկտրակայանը, ինչպես անձամբ ասացիք, ֆորումի ընթացքում այն ապահովում է երկրի էլեկտրաէներգիայի 30%-ը։ Ամեն դեպքում դա լուրջ ցուցանիշ է։ Ռոսատոմն այժմ աշխատում է այդ ԱԵԿ-ի գործունեության ժամկետի երկարաձգման ուղղությամբ։ Դրա համար ձեր ներկայությունը ֆորումին լիովին տրամաբանական է։ Ընդհանուր առմամբ մեր հարաբերությունները զարգանում են լավ։ Գրեթե 11 միլիարդ դոլարի առևտրաշրջանառություն ունենք։ Մեր վիճակագրական տվյալներով Հայաստանի հետ 2024 թվականին 11.7 միլիարդ դոլարի առևտրաշրջանառություն ենք ունեցել։ Դա ռեկորդային ցուցանիշ է։ Հարաբերությունները զարգանում են նաև մյուս բոլոր ուղղություններով։ Մենք միշտ ունենք խոսելու թեմաներ, չնայած վերջերս ենք հանդիպել։ Ամեն դեպքում շատ ուրախ ենք ձեզ տեսնել Մոսկվայում։ Եվս մեկ անգամ բարի գալուստ։ Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, շնորհակալություն համաշխարհային ատոմային շաբաթ միջազգային ֆորումին հրավիրելու համար։ Այսօր մենք բազմաթիվ նորություններ իմացանք ատոմային տեխնոլոգիաների մասին։ Շնորհակալություն դրանցով կիսվելու համար։ Իհարկե, ատոմային էլեկտրաէներգիայի դերը շարունակաբար աճում է, եւ ատոմային էներգետիկան արդեն գլոբալ առումով համարվում է էկոլոգիական էներգիա։ Մեր երկրի համար նույնպես ատոմային էներգիան շատ կարևոր է։ Դուք ճիշտ նկատեցիք, որ մենք սերտորեն համագործակցում ենք Ռուսաստանի Դաշնության հետ եւ աշխատում ենք ՀԱԵԿ-ի գործունեության ժամկետը մինչեւ 2036 թվականը երկարաձգելու նպատակով։ Մենք այժմ աշխատում ենք եւ փնտրում Հայաստանի համար հարմար նախագծեր, փոքր մոդուլային ատոմային հնարավորություններ եւ իհարկե այդ ընթացքում նույնպես շատ ակտիվ երկխոսություն ունենք Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք շատ արդյունավետ համագործակցում ենք Ռոսատոմ կորպորացիայի հետ։ Ընդհանուր առմամբ մեր հարաբերությունները ըստ նախատեսվածի զարգանում են։ Դուք ընդգծեցիք փոխադարձ առևտրաշրջանառությունը։ Ճիշտ է, այս տարի որոշակի անկում է նկատվում, դա կապված է որոշ գլոբալ գործընթացների հետ, բայց ես կարծում եմ, որ կա հնարավորություն աշխատելու այդ ուղղությամբ, որպեսզի մեր փոխադարձ առևտուրը շարունակի աճել այն տեմպերով, որոնք արձանագրվել են 2023-ից 2024 թվականներին։ Իհարկե, մեր հարաբերությունների օրակարգը շատ հարուստ է եւ իսկապես ունենք քննարկելու բազմաթիվ հարցեր։ Շնորհակալություն։ Խորհրդարանում այսօր թեժեր ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության որոշմամբ հրավիրվել են խորհրդարանական լսումներ։
Օրակարգում ազգային ճգնաժամի կառավարման ձախողման հիմքերով վարչապետին անվստահություն հայտնելու մասին նախագիծն է։ Նիստը սկսվել է 1 րոպե լռությամբ ի հիշատակ Փարաքարի ողբերգական դեպքի։ Խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն ասել է, որ չնայած խոչընդոտներին լսումները կազմակերպվել են, 300 մարդ ցանկություն էր հայտնել մասնակցել լսումներին, գրանցվել էր, իսկ նրանցից հաստատվել է միայն 160-ի ներկայությունը։ Սա մի բան է, որ երբեք չի եղել ազգային ժողովի պատմության մեջ, ասել է նա։ Հայաստան խմբակցությունը միացել է իմպիչմենթին, Իշխան Սաղաթելյանը փոխանցել է պատգամավորների ստորագրությունները, հնչել են ելույթներ, քննարկման մասնակիցները ներկայացրել են իրենց ակնկալիքներն ու տեսակետերը։ Ամեն կերպ փորձել են խոչընդոտել լսումների կազմակերպումը։ Նախ սկսենք նրանից, որ շուրջ 300 հոգի ցանկություն է արտահայտել մասնակցել լսումներին, գրանցվել էր, իսկ դրանցից հաստատվել է ընդամենը 160-ի ներկայությունը։ Բան, որը երբեք չի եղել ազգային ժողովի պատմության մեջ, միշտ լսումների ժամանակ ավելի մեծ թվով մարդկանց էին ներս թողում մասնակցելու, բայց մենք այդ խոչընդոտներին սովոր ենք։ Չասեմ էլ, որ մինչ այդ առհասարակ փորձում էին մերժել եւ չտրամադրել լսումների հնարավորությունը, բացարձակ իրականության հետ կապ չունեցող պատճառաբանություններ բռնելով։ Բայց այնուամենայնիվ մեր նպատակին մենք հասել ենք ու վստահ եմ, որ կունենանք արդյունավետ աշխատանք։ Արցախի ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների կողմից չի ընդունվում որպես հավաքական միավոր, որպես ժողովուրդ, նույնիսկ անհատական առումով մարդիկ, որոնք իրավունք ունեն վերադարձի իրենց հայրենի տուն, իրենց հողեր, իրենց գերեզմաններ։ Եվ սա հստակ իշխանությունները ներկայացնում են որպես սպառնալիք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Այն դեպքում, որ Հայաստանի Հանրապետությունը ներպետական օրենսդրությամբ, միջազգային դատական ակտերով, նույնիսկ գործող իշխանությունների գործող կառավարության, գործող ծրագրով հստակորեն պարտավորություն են ստանձնել Արցախի ժողովրդի քաղաքական իրավունքների համար։ Էլ չասեմ ինքնորոշման իրավունք, էլ չասեմ Հադրութի, Շուշիի դեօկուպացիա կամ Արցախի Հանրապետության ճանաչում հանուն փրկության կոնցեպտի հիման վրա եւ այլն, գոնե վերադարձի իրավունք, գոնե անհատական մակարդակով նրանք շղթում են։ Իրենց գնալուց հետո լիքը գործ կանելու։ Եվ այո, ճիշտ էին այն ելույթ ունեցողները, որոնք բարձրացնում էին ոչ միայն Հայաստան առանց Նիկոլի, այլ Հայաստան Նիկոլից հետո խնդրի մասին։ Հայտարարության հեղինակները մի շարք ճանապարհային քարտեզի տարեր ներկայացել են իրենց հայտարարության մեջ։ Իհարկե դա բավարար չէ, եւ ուզում եմ այս մարդկանց հեղինակներին, իմ ընկերներին, պատիվ ունեմ խմբակցության արդեն շնորհավորել այս լսումների հաջողության հետ կապված։ Խորհրդարանում լրագրողների հետ զրույցում Էդուարդ Շարմազանովն է խոսել ակնկալիքների մասին, նաև ներկայացնել ինչ ունեինք իրենց օրոք եւ ինչ ենք կորցրել։ Իշխան Սաղաթելյանն էլ մեկնաբանել է գործընթացը, նշել, որ իմպիչմենթին միացել էին դեռ 4 ամիս առաջ։ Ես 7 տարի առաջ եմ եղել այս շենքում, երբ որ այս շենքից գնում էի, մենք ունեինք երկու հայկական հանրապետություն, Արցախ ունեինք, Արցախում ապրում էր շուրջ 150,000 հայություն, Արցախը չէր ենթարկվել էթնիկ զտման, Հայաստանի 240 քառակուսի կիլոմետրը օկուպացված չէր Ադրբեջանի կողմից, կառավարությունն էլ եկեղեցու դեմ դուրս չէր գալիս, Արարատից չէր հրաժարվում, Ցեղասպանության միջազգային ճանաչումից էլ չէր հրաժարվում։ Մենք տվել էինք, ասել էինք, որ միանում են գործընթացին, 4 ամիս գործընթաց առաջ չի գնացել, մեր ընկերները, գործընկերները պատճառաբանել են, որ առաջ չի գնում, որովհետև մեր ձևաթղթի տակ ստորագրված չի, այսինքն այն հայտարարությունը, որ արել ենք, միանում ենք, դա բավարար չի գործընթաց առաջ տանելու համար։ Ու վստահեցրել են, որ կան ՀՊԱ-ական պատգամավորներ, որոնք չեն միանում այն պատճառով, քանի որ մեր ստորագրությունները դրված չեն այդ ձևաթղթի տակ։ Մենք փոխանցել ենք մեր ստորագրությունը մեր գործընկերներին, ասել ենք կցեք ձեր ձևաթղթին։ Եթե անհրաժեշտ է, նույնիսկ տեխնիկական լրացուցիչ խնդիր կա, կստորագրենք այն ձևաթղթի տակ կամ կփոխադրենք այդ ստորագրությունները այն ձևաթղթի տակ, որը իրենք առաջարկել։
Խստացվում է վարժական հավաքներից խուսափելու համար սահմանված պատիժը, նախագիծը շտկվել է։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկել է մի շարք օրենքների նախագծեր։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը հանձնաժողովի քննարկմանն է ներկայացրել քրեական օրենսգրքում փոփոխություն և ռազմական ոստիկանության մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը, որով առաջարկվում է հստակեցնել վարժական համայնքներից խուսափելու համար նախատեսված պատասխանատվության դրսևորման ձևերը։ Զեկուցողը տեղեկացրել է, որ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում առաջարկություններ չեն եղել, կատարվել են խմբագրական շտկումներ։ Առաջարկվում է վարժական հավաքներից խուսափելու համար քրեական պատասխանատվություն սահմանող քրեական օրենսգրքի 462-րդ հոդվածում հստակեցնել խուսափման դրսևորման ձևերը և խստացնել մի շարք ոչ իրավաչափ հանգամանքների զուգորդմամբ վարժական հավաքներից խուսափելու համար պատասխանատվությունը։ Ռազմական ոստիկանության իրավասություններում հստակեցվում է ռազմական ոստիկանության գործունեությունը ոչ միայն հանցագործությունները կանխելիս և խափանելիս, այլև հայտնաբերելիս և բացահայտելիս։ Ռազմական ոստիկանության իրավասություն է վերապահում աջակցել զինվորական կոմիսարիատներին, քաղաքացիների զինվորական հաշվառման, պարտադիր կամ զորահավաքային զորակոչի, պահեստազորային պատրաստության միջոցառումների կազմակերպման գործընթացում։ Ռազմական ոստիկանությունը լիազորվում է ապահովելու քրեական վարույթն իրականացնող մարմինների գրավոր պահանջի հիման վրա վարույթի շրջանակներում ձերբակալված կամ կալանավորված զինծառայողների տեղափոխումը և ուղեկցումը նշված վայրեր, անհրաժեշտ քննչական և դատավարական գործողություններին մասնակցելու համար։